Նարեկ Կարապետյանը հայտարարել է, որ իրենք առաջադրելու են վարչապետի այնպիսի թեկնածու, որ ընդունելի կլինի բոլորի կողմից, իսկ գաղափարական ղեկավարը այնուամենայնիվ լինելու է Սամվել Կարապետյանը։ Այսինքն, եկեք հասկանանք, մունետիկների կառավարություն են ուզում ձևավորեն։ Այսինքն ի՞նչ է նշանակում գաղափարական առաջնորդը լինի Սամվել Կարապետյանը, բայց մեր թեկնածուն լինի մեկ այլ մարդ։ Այսինքն, եկեք մի հատ հասկանանք, այս մանկապատանեկան այս մանրապատումը ի՞նչ է նշանակում։ Բերենք մի հատ շինծու թեկնածու, սենց կախենք աչքների դեմը, խաղացնենք, մտածեք ինքն է մեր թեկնածուն, բայց իրականում իրան ղեկավարում է Տաշիր Սամոն։ Էդ է այս մարդկանց ասածը։ Լուրջ։ Հայաստան, իրանք լուրջ մտածում են, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գնալու է ղեկավար, գնալու է քվեարկի մի հատ ինչ-որ շինծու թեկնածուի օգտին, լավ հասկանալով, որ գիտես ինչ կա, իրան ղեկավարում է Տաշիր Սամոն հետևից, գաղափարական առաջնորդը Տաշիր Սամոնն է։ Բա Տաշիր Սամոյին ո՞վ է ղեկավարում։ Այդ հարցի շուրջ ձեզ թվում է մեր քաղաքացին այդ հարցի պատասխանը չունի կամ այդ հարցի շուրջ չի մտածում։ Իհարկե մտածում է, հարցի պատասխանն էլ լավ գիտի։ Այսինքն մունետիկի մունետիկ ենք մենք սարքում։ Սա աբսուրդ է, հասկանում եք։ Բերեն կարգեն մի հատ շինծու թեկնածու, որին ղեկավարում է իրականում Սամվել Կարապետյանը։ Աբսուրդ։